Բարև ձեզ, պարոն Սուրենյան, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար։ Մի քանի թեմաների կանդրադառնանք։ Երևի սկսենք աշխարհաքաղաքական իրադարձություններից և հետո արդեն անցնենք ներքաղաքական կարևոր հարցերի։ Մենք տեսնում ենք ռուս-ուկրաինական այս առճակատումը նոր թափ է ստանում։ Արդեն կադրեր են հայտնվել Վոլգագրադի վրա Ուկրաինայի հարձակումից, ուկրաինական զինված ուժերը մի շարք հարվածներ են հասցրել Ռուսաստանի Ռոստով քաղաքի երկաթուղային և նավահանգստային ենթակառուցվածքների օբյեկտներին։ Իր հերթին Ռուսաստանն է, այսպես ասենք, հա, կարծեմ Ռոստովում ուկրաինական անօդաչու թռչող սարք է հարձակման ենթարկվել, երկու մարդ զոհվել է։ Խնդրեմ, իրավիճակը ինչպես եք գնահատում։ Ռուսաստանի նախագահն էլ երեկ հայտարարում է, որ Ռուսաստանի կողմից ագրեսիա չկա, Ռուսաստանը պատերազմը չի սկսել, այլ արձագանքում է Կիևի կողմից Արևմուտքի աջակցությամբ սանձազերծված ռազմական գործողություններին։ Համեցեք։ Անշուշտ, զուտ ֆորմալ առումով Ռուսաստանն է պատերազմը սկսել, բայց այո, Պուտինի գնահատականի հետ այն մասով եմ համաձայն, որ այս պատերազմը մեծ հաշվով ՆԱՏՕ էքսպանսիայի հետևանք էր։ Պետք է պատերազմի ծագումը և պատերազմի պատճառները ճշգրիտ ներկայացնել։ Այո, ֆորմալ առումով Ռուսաստանը սկսեց, բայց ինչու՞։ Որովհետև արևմտյան երկրների հովանավորությամբ Ուկրաինան ըստ էության հրաժարվեց Մինսկ 1-ի, հետո Մինսկ 2-ի պայմանավորվածություններից և ըստ էության տեղի էր ունենում ՆԱՏՕ էքսպանսիայի քաղաքականություն, ինչը անխուսափելի բերելու էր պատերազմի, ինչպես և 2008-ին դա պատճառ հանդիսացավ Ռուսաստանի և Վրաստանի պատերազմի կամ Վրաստան-ռուսական ներխուժման։ Հիմա գանք վերջի շրջանի իրադարձություններին, իսկապես արևմտյան երկրների քաջալերմամբ և նրանց աջակցությամբ Ուկրաինան ձեռք է բերել սպառազինություն, որով մինչև 2500-3000 կիլոմետր կարողանում է Ռուսաստանի խորքերը թիրախավորել։ Դուք գիտեք, որ հաշված օրերի ընթացքում ըստ էության քաղաքացիական մի ինֆրաստրուկտուրա, միջին բիզնեսին վերաբերող Վայբերիսը, ըստ էության իր բոլոր տերմինալներով, լոգիստիկ առումով ըստ էության չեզոքացվեց կամ կոլապսի ենթարկվեց։ Ինչի եմ Վայբերիսը նշում, որովհետև մեր հայրենակիցներից շատերը այդ թեմայի հետ առնչություն ունեն նյութական ֆինանսական առումով։ Հիմա Ռուսաստանին դնում են մի հատ վիճակի մեջ, անկեղծ ասած, որ կամ Ռուսաստանը պիտի ընդլայնի պատերազմի աշխարհագրությունը, որպես թիրախ ունենալով նաև Ուկրաինային անմիջականորեն աջակից եվրոպական երկրները, կամ պիտի ընդունի խաղաղության այն պայմանները, որ եվրոպացիները պարտադրում են։ Դատելով Պուտինի հենց երեկվա հարցազրույցից, ռուսները նահանջել չեն պատրաստվում։ Ցավոք սրտի, առաջիկայում, եթե ոչ աշխարհագրական առումով, այլ բուն պատերազմական գործողությունների մենք ականատես կլինենք էսկալացիայի մեծացմանը։ Գիտեք, այդ խորքային հարվածները Ուկրաինայի ստրատեգիական առումով պատերազմի ընթացքի մեջ ոչինչ չեն փոխում։ Դե ռազմաճակատի երկյանքով միևնույնն է, շարունակվում է ռուսների թեև փոքր, բայց առաջխաղացումը։ Մեծ հաշվով դրանք նպատակ ունեն Ռուսաստանում հասարակական կարծիք ձևավորել, այդ հասարակական կարծիքով ազդել Պուտինի կայացվելիք որոշումների վրա։ Դուք գիտեք, այնտեղ բենզինի խնդիր կա, ի վերջո մարդկանց համար դիսկոմֆորտ է, որովհետև Ռուսաստանում մեծ հաշվով բացի սահմանակից մարզերից այդ պատերազմի առկայությունը չէին զգում, հիմա արդեն միշտ զգալի մաս։ Հիմա ինչպիսին կլինեն իրադարձությունները դժվար է կանխատեսել, բայց ես ճիշտն ասած այս համատեքստը, որ Ռուսաստանի համար այնքան էլ բարենպաստ չի, ինձ առայժմ չի ստիպում փոխել իմ հիմնական կարծիքը, որ ստրատեգիական իմաստով տեղի ունեցողը պատերազմի ընթացքի վրա չի ազդելու և ի վերջո ընդամենը Ուկրաինայի հոգեվարքն է երկարացվում, երկարաձգվում, այսինքն Արևմուտքը իր հարցերը լուծում է Ուկրաինայի հաշվին։ Սա իհարկե մեր համար որպես երկիր Հայաստան այս վիճակը խիստ մտահոգիչ է, որովհետև նշանակում է ուկրաինական պատերազմը ոչ միայն կարճաժամկետ հեռանկարում չի ավարտվելու, այլ դեռևս էսկալացիայի նոր փուլեր ենք տեսնելու, սա անշուշտ ավելի ազատում է Ադրբեջանի ձեռքերը, մենք տեսնում ենք, չէ, ինչքան Ռուսաստանի գործերը ուկրաինական ճակատում բարդ են լինում, այնքան Ադրբեջանի լեզուն ավելի երկար է լինում։ Դա ստատուս քվո է, որը Հայաստանին ոչ մի լավ բան չի խոստանում։ Ռուբիո Լավրով հանդիպումը ինչ տվեց։ 35 րոպեում դժվար թե Ռուբիոնը եւ Լավրովը կարողանային ֆունդամենտալ ինչ-որ խնդիր քննարկել, առավել եւս այդ խնդրի շուրջ կային այնպիսի համաձայնությունների, որոնք բեկումային նշանակություն միջազգային իրավիճակի վրա կունենային։ Ես կարծում եմ դա ավելի շատ տեխնիկական խնդիրների շուրջ է եղել զրույցը։ Համենայն դեպս ամերիկյան եւ ռուսական մամուլը շատ ուշադիր ուսումնասիրել եմ այդ հանդիպման կտրվածքով, որևէ տեղ չեմ տեսել, որ այդ հանդիպման համատեքստում խոսված լինի ինչ-որ առաջընթացի մասին։ Ընդհակառակը, այդ հանդիպումից հետո շատ ինտենսիվ լուրեր սկսեցին տարածվել, որ Անկորիջի, այսինքն Ալյասկայի պայմանավորվածությունները Թրամփ-Պուտին այլևս անցյալում են եւ նոր գաղափարներ է պետք հակամարտությունը, հակամարտության կարգավորումը ուկրաինական առաջ տալու համար։ Այդ մասին Ռուբիոն շատ բացահայտ է ասել։ Ռուսներն էլ շարունակել են Լավրովի եւ Պուտինի, Պեսկովի մակարդակով, կներեք, պնդել այն թեզերը, որոնք մեզ հայտնի են։ Այս պարագայում Ռուսաստանը, ասացի, որ ստրատեգիական վայրի վրա չի ազդելու, բայց ինչ քայլերի կդիմի, կա այդ տեսակետը, որ փորձում են տնտեսական հարվածներ եւ այսպես ասենք, հա, հասցնել Ռուսաստանին, նույն թեկուզև Վայլդբերրիսի, եւ բենզինի գինն ենք տեսնում այս ամենը, եւ որպեսզի ներսից խմորումներ զարգացնեն նաեւ։ Գիտեք, տնտեսական դժվարություններ անշուշտ թիրախավորումները բերելու են, ու Վայլդբերրիսի ցանցի կոլապսը հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց գրպաններին խփելու է, կամ բենզինի շարունակական հերթերն ու ճգնաժամը չեն կարող մարդկանց տրամադրությունների վրա չազդել։ Բայց ոչ մեկ չի չեղարկել նաև հակառակ օրինաչափությունից, ինչն որն է փաստ, որ այս վիճակից չի փորձի օգտվել ռուսական իշխանության արմատական թևը, որը կփորձի Պուտինին ավելի արմատական լուծումների մղել։ Այսինքն բացարձակապես, եթե ինչ-որ մարդ, ոնց որ ինչ-որ մարդիկ, եթե ենթադրում են, որ այս հարվածներով Ռուսաստանում այնպիսի հուզումներ կարող են առաջացնել, որ իշխանության կայունությունը դրվի կասկածի տակ, ես նման կանխատեսումներ չունեմ։ Ես ավելի շուտ ենթադրում եմ, որ ռուսական իշխանության այն թևը կօգտվի իր առիթից, որը Ուկրաինայի պատերազմում ավելի արմատական միջոցների կողմնակից է, հետևաբար ուկրաինական թիրախավորումների հետևանքը ոչ թե Ռուսաստանում անկայունությունը կլինի, այլ պատերազմի էսկալացիայի մեծացումը։ Իրան Միացյալ Նահանգներ։ Այստեղ մենք էլի ականատես ենք տուրբուլենտության, ճիշտ է, նախորդ երկու օրերին հարաբերական հանգիստ է, որովհետև անցած գիշեր եւ նախանցած գիշեր Իրանը չի թիրախավորվել, հետևաբար Իրանն էլ իր հերթին չի թիրախավորել Պարսից ծոցի երկրներին ամերիկյան հարվածների պատճառով, բայց այստեղ էլ կարգավորման հեռանկարները առանձնապես շուտափույթ կարգավորման տեսանելի չեն, որովհետև առնվազն երկու հարցում Վաշինգտոնն ու Թեհրանն ունեն տրամագծորեն տարբեր մոտեցումներ։ Այդ հարցերն են Հորմուզի նեղուցի կառավարման խնդիրը եւ Իրանի միջուկային ծրագրի խնդիրները։ Այս երկու հարցերում արմատական տարբեր դիրքորոշումներ ունեն։ Մյուս կողմից ես ձեզ հստակ մի բան ասեմ, լավ պատերազմ վարելու հեռանկարներ կամ հնարավորություն Միացյալ Նահանգները չունեն։ Դա նույնիսկ Միացյալ Նահանգների ռազմաքաղաքական վերնախավում են խոստովանում։ Նույնիսկ ցամաքային օպերացիան, որը Միացյալ Նահանգների մեյնսթրիմի շատ սահմանափակ խումբ պնդում ա, որ դա արդյունավետ կլինի, ոչինչ տալ չի կարող եւ վստահաբար կարող ենք կանխատեսել, որ այստեղ դիմակայությունը նման փոքր էսկալացիաներով եւ փոխադարձ թիրախավորումներով շարունակվելու է, մինչեւ կողմերը կարողանան ինչ-որ լուծումներ գտնել։ Ցավոք էլի Հայաստանի համար, ցավոք սրտի, այստեղ էլ դերևս կայունացման միտումները հեռու են իրական սցենար լինելուց։ Իրանի նոր հոգևոր առաջնորդը Խամենեի որդին էլ ավելի ռադիկալ է եւ այսպես միտված միջուկային զենքի ստեղծմանը։ Սա ինչի կհանդիպի։ Իմ կարծիքով չափազանցված է Իրանի նոր հոգևոր առաջնորդի դերակատարությունը իշխանության բուրգում։ Ես կարծում եմ, որ իրական իշխանությունը պատկանում է Իրանի Իսլամական Հանրապետությունում հեղափոխության պահապանների կորպուսին, հենց նրանք են իրական քաղաքականություն մշակողն ու իրականացնողները, եւ անշուշտ վերջին պատերազմը նպաստել է նրան, որ Իրանի Իսլամական Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության դիրքորոշումները շատ ավելի կարծր դառնան։ Ցավոք սրտի Միացյալ Նահանգներում մակերեսային պատկերացումներ կային Իրանի Իսլամական Հանրապետության պոտենցիալի մասին։ Ես ու շատերը Երևանում նստած շատ ավելի լավ ենք պատկերացնում, որ Միացյալ Նահանգները թե Իրանում չեն կարող իրականացնել Վենեսուելա երկու օպերացիա, ցավոք սրտի այս ճշմարտությունը ամերիկյան իսթեբլիշմենտում ոչ բոլորն էին, որ գիտակցում էին, եւ եղավ այն, ինչ եղավ, այսինքն Իրանը ոչ միայն իր սուբյեկտությունը չկորցրեց, այլ Իրանի նոր ղեկավարությունը շատ ավելի կոշտ է իր դիրքորոշումների մեջ, գումարած որ Հորմուզի նեղուցի հաղթաթուղթը Իրանը ձեռք բերեց, ինչը նրա ազդեցությունը ռեգիոնալ եւ համաշխարհային հարթություններում անհամեմատ մեծացրեց։ Սա շարունակում է որոշակիորեն նաև այս իրավիճակը ազդեցություն ունենալ Թրամփ նախագծի վրա։ Ես ասել եմ, հիմա էլ կրկնեմ, ներկա ուժային բալանսում, որ ձևավորվել է ռեգիոնում, TRIPP-ը այն պարամետրերով, որ ստորագրվել է 2025 թվականի օգոստոսի 8-ին, ռեալիզացվելու որևէ շանս չունի։ Մենք լսում ենք Թեհրանից ուղղակի մեսիջներ այդ մասին։ Ինչպես եք պատկերացնում, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ձգտում է Պարսից ծոցում ամերիկյան ներկայության սահմանափակմանը, բայց իր հյուսիսային սահմանին կարող է հանդուրժել Միացյալ Նահանգների ինստիտուցիոնալ ներկայություն անել 99 տարով։ Սա ես գրեթե անհնար եմ համարում։ Մոսկվայից վերապահումները թեև ավելի դիվանագիտական ձևակերպումներով, բայց շարունակվում են, օրինակ ռուսները ասում են, որ անհամատեղելի են TRIPP կարգավորումները ԵԱՏՄ կարգավորումների հետ։ Հիշեցնում են, որ TRIPP-ի հարևանությամբ տեղակայված է ռուսական զորք եւ այլն։ Հետևաբար, կամ TRIPP նախագիծը խմբագրվում է, դրանում ներառվում են նաև Ռուսաստանի եւ Իրանի շահերը, կամ TRIPP նախագիծը այն պարամետրերով, որ ստորագրվել է 2025 թվականի օգոստոսի 8-ին, ռեալիզացիայի շանս գրեթե չունի։ Հիմա գանք ներքին խնդիրներին, այսպես ասենք, հա, պայթում է այդ գործը, որը կարում են Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, պարոն Սուրենյան, ըստ էության խաբեբաներ իրանցի, այսպես ասենք, հա, առերեսվել են անցյալ շաբաթվա վերջ, 3 օր Գագիկ Ծառուկյանը 10 ժամից ավել հարցաքննվում էր։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը եւ նոր հանրային քրեական հետաքննության Իրանցի խաբեբաները խնդիրը չեն։ Խնդիրը իշխանության քաղաքական հաշվեհարդարն է։ Այդ քաղաքական հաշվեհարդար իրականացնելու ճանապարհին Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմը ինչ-որ գործակիցներ կգտնեին, դրանք կլինեին Իրանում, թե Հայաստանում էլ ստուգաչների պակաս չկա, այսինքն թե Հայաստանում ինչ-որ մարդկանց արջի ծառայությունից կօգտվեին, թե տոտալ խուզարկություններով ինչ-որ բան կպեղեին, ինչպես անցած շաբաթավերջին պարզվեց։ Այստեղ քաղաքական հաշվեհարդարի հետ գործ ունենք, դա ժանրի բոլոր կանոններով։ Հիմա այդ իրանցիների հետ կապված գործը փուչի կա, ես առիթ ունեցել եմ ձեր տաղավարում ասել, այդ մարդիկ են Ծառուկյանին 14 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում, պարտք, եւ թղթով թամասով, ժողովրդական լեզվով ասեմ, այդ կա, արձանագրված է, Իրանի պատկան մարմիններն էլ դա արձանագրել են, սա մեկ։ Ինչ վերաբերում է այն նոր գործին, թերևս իշխանությունները համոզված լինելով, որ այս խարդախության գործը կապված իրանցի գործարարների, այսպես թե այնպես մի օր փլուզվելու է, մոգոնում են նոր քրեական պատմություններ Ծառուկյանի դեմ, որպեսզի իշոր նրան անազատության մեջ պահելու պատճառները չվերանան։ Ընդհանրապես ավտորիտար երկրներում ես ձեզ խորհուրդ կտամ, այդքան էլ ճիշտ, իրավական բաղադրիչի վրա ուշադրություն չդարձնել, որովհետև եթե փրփուրը մաքրում ենք այս գործերի վրայից, մնում է մաքուր քաղաքական հաշվեհարդարը։ Այսինքն գործ ունենք քաղաքական հաշվեհարդարի հետ, այս վիճակից քաղաքական մեթոդներով էլ կարող ենք դուրս գալ։ Մնացածը իրավական արդարադատության ապավինելը կամ լիրիկական զեղումները այս գործին առանձնապես օգուտ չեն տալու։ Ծառուկյանը, ինչպես եւ քաղաքական մոտիվացիայով կալանավորված ցանկացած ոք, պատանդ են իշխանության ձեռքերում։ Հիմա մենք այդ մարդկանց քաղաքական մեթոդներով պատանդառությունից պիտի ազատենք։ Եվ ես որևէ տաղավարում հրաժարվում եմ մանրակրկիտ անդրադառնալ Ծառուկյանի կամ այլ քաղբանտարկյալի դեմ առաջադրված մեղադրանքների իրավական բովանդակությանը, որովհետև հիմա եթե որոշեն Սուրեն Սուրենյանցին կամ ինչ-որ մեկին կալանավորել, 7 պորտով կպեղեն, բան կանեն, ինչ-որ մի բան կգտնեն, այսինքն այստեղ ճիշտ հասկանանք, մարդը կա, գործը կգտնեն։ Այդ տրամաբանությունն է գործում։ Կասեն, օրինակ, փողոցը կարմիր լույսի տակով սխալ եմ անցել, այո։ Ես նախորդ շաբաթ ես ձեր խոսքը այդպես էլ վերնագրեցինք մենք, երբ որ քննչականի մոտ էիք, դուք ասացիք, թող լավ իմանա այս իշխանությունը, այն ամեն ինչ գողացել է Գագիկ Ծառուկյանից եւ շարունակում են գողանալ, չի հաջողվելու իրենց ունեզրկել եւ վերջի վերջո ամեն ինչ վերադարձվելու է պարոն Ծառուկյանին եւ նրա ընտանիքին։ Այսօր էլ պարոն Ծառուկյանը, չէ, լավ, այդ ուղերձին հետո կանդրադառնանք, որովհետեւ այնտեղ տնտեսական խնդիրներին էր անդրադառնում։ Խնդրեմ։ Ես հիմա էլ եմ։ Գիտեք, տեսեք, մեր խնդիրը այնա, որ մենք դիմադրության առանցք դեռևս չենք կառուցել։ Ինչը թույլ է տալի, որ այդ իշխանությունը իր ռեպրեսիվ երախը բացած պահի եւ նորանոր մարդկանց կլանի։ Ոմանց էլ վախացնի հասարակության խմբերի։ Այո, այս սեփականությունն էլ, որ պետական ռեկետով փորձում են խլել, մյուս բաներն էլ վերականգնելի են։ Մեր առաջի խնդիրը պետք է լինի ռեպրեսիվ երախի ատամները փշրելը։ Դա պիտի անենք մենք։ Թե չէ, պարոն Ծառուկյանը մեզանից էլ լավ իրավունքի եւ օրինականության հասնելու ձևերը գիտի, բայց նախ պատանդառությունից մենք պետք է այդ մարդկանց ազատենք, հետո նրանց ոտնահարված իրավունքների վերականգնման մասին մտածենք։ Խնդիրը էս է։ Կա, մենք որպես ընդդիմություն կգնանք դիմադրության համակարգերի ձևավորման ճանապարհով, թե դիտորդի պես ամեն երկուշաբթիից երկուշաբթի, օրինակ, ձեր տաղավարում ես վիճակագրի պես կարձանագրեմ, քանի նոր մարդ եմ բռնել, քանի նոր սեփականություն եմ խլել։ Ինձ այդ վիճակագրի կարգավիճակը դուր չի գալիս։ Ոչ էլ քաղաքական կյանքում Խրիմյան Հայրիկի թղթե շերեփը օգտագործելու կողմնակից եմ։ Ես մի քիչ ավելի քաղաքական կոշտ պայքարի կողմնակ։ Կրկնում եմ, քաղաքական, բայց կոշտ, որպեսզի իշխանության այդ ռեպրեսիվ երախի ատամները փշրվեն։ Դուք դա դրան էիք անդրադարձել, գիտեք, որ ինչպես հեծ խլեցին Սամվել Կարապետյանից, հիմա էլ Արարատ Այո։ խլել, եւ էկոնոմիկայի նախարարը քիչ է հպարտանում է, ինչպես դուք ասացիք, ես կուլակապ թափ ծրագրով, նաև սպառնում ըստ էության Արարատ Ցեմենտի աշխատակիցներին, որ կամ ձեր գործը վարչությունը կանեք, կամ ազատման դիմում եք գրելու, քրեական եւ վարչական հետապնդման ենթարկվեք։ Բայց սրա հետ կապված ինչ կա։ Այդ մարդկային պատահականության գրառման միակ իմաստը այդ էր՝ սպառնալ սպառնալ ուրեմն աշխատողներին, որովհետև պարզ է, չէ, այն կարգի ապօրինություն են անում, որ իրանք կանխատեսում են, որ 1200 աշխատողի մեջ կգտնվեն արժանապատիվ մարդիկ, որոնք կդիմադրեն, որովհետև պարզ է, չէ, հիմա գնալու են մենեջմենթից ազատումներ անեն եւ այլն։ Այո, կդիմադրեն այդ ընթացքին եւ նրանք փորձում են սպառնալիք կախել։ Նիկոլ Փաշինյանը, ի դեպ, շատ ավելի ազնիվ էր այս հարցում, որը այդ Գևորգ Պապոյանի գրառումից մի քանի օր առաջ ասուլիսում, որ լրագրողն էլի Արարատցեմենտի աշխատողներին դիմեց, այսպես կոչված չակերտավոր հնազանդության կոչով, երբ որ լրագրողները ասին սպառնում եք, ասեց այո, սպառնում եմ։ Այսինքն սա պարզ սպառնալիք, հա, կամ խելոք մնացեք կաշխատեք, կամ որ խելոք չմնա աշխատանքից կհեռացվի։ Սա ինչ ասեմ, այնքան պարզ է մեսիջը։ Իրանք շահագործում են մարդկանց սոցիալական ծանր վիճակը եւ աշխատատեղեր չունենալու կամ այլընտրանքային աշխատատեղեր չունենալու այդ ծանր վիճակը եւ մարդկանց սպառնում են։ Մարդիկ պիտի հասկանան, ինչքան սպառնալիքին երկար տրվեն, այնքան իրանց իրավունքները, այդ թվում սոցիալական իրավունքները ոտնահարվելու են։ Եվ մենք այս իրականության մեջ նաև տեսնում ենք, դուք այս մասով էլ եք գրառում արել, հիմա պետք է խնդրեմ ավելի բացեք, հա, այս հարցը։ Գանք մի փոքր վերջից։ Կառավարության մոտ էին ձկնարտադրողները, գիտեք ինչի են բախվել։ Անցած շաբաթ հայտնի դարձավ, որ սուտ է, թե Եվրոպայից ծիրան արտահանում, պարզվեց Իսպանիա է արտահանվել մի քիչ չափաբաժին, այն էլ փչացած ծիրան է եղել։ Նույն շաբաթվա մեջ, անցած շաբաթվա վերջ հայտնի դարձավ, որ Ռուսաստանը կաթնամթերքի շուկան է փակում Հայաստանի արտահանողների համար։ Այս ամենը ինչ կոլապսի, ինչի է հանգեցնելու։ Դե հիմա ստեղ պարզվեց Նիկոլ Փաշինյանի հերթական սուտը։ Ինչ էր ստում Նիկոլ Փաշինյանը, այո, որտեղ սա ակնհայտ էր։ Տեսեք, նախ քարոզարշավի ժամանակ այս մարդը ընդդիմությանը հեգնում էր, ասում էր՝ հեսա, հեսա, ընտրությունները պրծնեն, առաջին այցս Մոսկվա է լինելու, Պուտինի հետ պլանավորված հանդիպում ունեմ, որտեղ բոլոր հարցերը շատ կարճ ժամանակում կլուծեմ։ Ընտրությունների ավարտից հետո իսկապես Նիկոլ Փաշինյանը, առաջին սուտը բացահայտենք, ոչ թե Պուտինի հետ հանդիպում չի եղել, այլ Պուտինը հրաժարվում ընդունել Նիկոլ Փաշինյանին Կրեմլում, եւ այդ անդուլ անպտուղ ջանքերից հետո Նիկոլ Փաշինյանը որոշեց այնուամենայնիվ օգտագործել մի հատ ֆորումի հնարավորություն եւ Միշուստինի հետ քննարկել։ Միշուստինի մոտից որ հետ վերադարձավ, լրագրողների մոտ պարզեցավ, որ ինչ-որ համաձայնություններ են ձեռք բերել, բայց ճիշտ կլինի, որ դրանք իրականացվեն, նոր դրա մասին խոսակցություն գնա։ Բանից պարզվեց, ոչ մի համաձայնություն էլ ձեռք չեն բերվել։ Ավելին, ես ուզում եմ հատուկ շեշտել, որ Միշուստին Փաշինյան հանդիպումից հետո տնտեսության երկու ոլորտի վրա էլ է սահմանափակում տարածվել՝ ձկնամթերքի եւ կաթնամթերքի, ինչպես նշեցիք։ Քարոզարշավի ժամանակ, որ էլի սենց պատժամիջոցներ էր կիրառվում, զանգեց Ռուսաստանի նախագահին, 3 ժամ չանցած նոր պատժամիջոց։ Հա, այսինքն, որովհետեւ այդ բանակցություններում գլխավոր ստին գանք։ Իրան ասում են, բոլոր խնդիրները լուծելի են, բայց ընկեր ջան, գնա կողմնորոշվի։ Ի վերջո դու երկիրը տանում ես, քո երկիրը տանում ես եվրաինտեգրման ճանապարհով, թե հավատարիմ ես մնում ԵԱՏՄ-ի շրջանակներում առկա պայմանավորվածություններին։ Նիկոլ Փաշինյանը չլսելու է տալի Ռուսաստանից հնչած հորդորները եւ փորձում է երկու աթոռի վրա նստելու մարտավարությունը շարունակել, չնայած իրան ըստ էության Մոսկվայից ասում են, որ մինչեւ դեկտեմբերի վերջը մեր բաժին աթոռը քո տակից հանելու ենք։ Այս սանկցիաները հենց դա է նշանակում։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը ձեզ ստում է։ Վերջին հանդիպման ժամանակ Միշուստինը, իսկ ապրիլին Պուտինը, իսկ հետո այդ հեռախոսազրույցի ընթացքում ձեր նշած, որևէ բան էլ ինքը չի կարողացել պայմանավորվել։ Իրան բավականին կառուցողական տոնով ասել են՝ գնացեք որպես երկիր կամ որպես իշխանություն կողմնորոշվեք, ի վերջո դուք որ քաղաքականության կրողն եք։ Դրանից հետո իսկապես հարցերը կամ շատ արագ կլուծվեն, կամ տեղի կունենա հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների այս փիլիսոփայության քաղաքակիրթ ապարզանը մեր երկրի համար շատ տխուր հեռանկարով։ Կշարունակի Ռուսաստանը էլ ավելի խստացնել այս սանկցիաները։ Մինչև քաղաքական լուծումներ չգտնեն, այո։ Գիտեք, իրանք թանկ գին են պարտադրում Նիկոլ Փաշինյանին պայմանավորվելու համար։ Մեծ գին են Նիկոլ Փաշինյանից ուզում։ Այդ մեծ գինը ինստիտուցիոնալ երաշխիքներն են, որ Հայաստանը ստրատեգիական կուրսը չի փոխում որպես երկիր։ Կգնա Նիկոլ Փաշինյանը այս քայլին, հայ-ռուսական հարաբերությունները շատ արագ կարող են վերադառնալ ինչ-որ նախաճգնաժամային վիճակի չեն վերադառնա իհարկե, բայց բնականոնության կվերադառնան։ Չի գնա Նիկոլ Փաշինյանը այս զիջումներին։ Այս ճգնաժամ բառը շատ երկար ուղեկից կլինի հայ-ռուսական հարաբերություններին, եթե նույնիսկ հարաբերությունների ինչ-որ մոդել հաստատվի։ Դե, իրան ձեր կարծիքով նենց մի քանի հազար լուսավոր տղաների զոհաբերած մարդուն շատ հետաքրքիր է, մի քանի տասնյակ հազար մարդու սոցիալական պրոբլեմները։ Ձևը գտել են, չէ՞։ Այն կենսաբանական պատահականությունը, ում մասին նոր հարց տվեց, ումից նոր հարց տվեցիք, Գևորգ Պապոյանը, քիչ առաջ, բան, երեկ, ոնց մեր Չինաստան արտանում է այսքան ավելացել, այս տոկոսները։ Ծավալը չի նշում։ Օրինակ կարող է Չինաստան մի ավտո էս ուղարկել, հիմա երկու ավտո էս ուղարկել, 100% աճ է դրանից վերցրել։ Հասկանում եք, դրա համար եմ ասում։ Մեզ քարոզչական աղբով եվրոինտեգրել են։ Եվրոպական շուկաները բացել են։ Մի հատ սրտառուչ մուրաբա է եփում հայկական ծիրանով։ Այդ ես չգիտեմ, կոսներ կամ Կայա Կալասը։ Այսինքն այս ճոճերը, քեռի սեմերը հասկացել են, որ մեր ժողովուրդը շատ դեպքերում ոչ թե ուղեղով է մտածում, այլ ականջներով։ Ու ինչքան աղբ կա, մեր ականջները լցնում են։ Կեղծ հայելիների թագավորություն են սարքում։ 5 միլիարդի պարգևավճար են ոնց գրել, ինչի համար։ Բյուրոկրատիան իրանց միակ սոցիալական հենարանն է։ Տեսեք, կան սոցիալական խնդիրներ, չէ՞։ Մի քանի տասնյակ հազար մարդիկ, վերամշակող եւ գյուղմթերքներ արտադրող բոլոր տնտեսությունները կանգնած են կոլապսի առաջ, աննախադեպ կոլապսի։ Մարդիկ վարկերը չեն կարողանում սպասարկել, եկամուտներից զրկվել են եւ այդ փչացած ծիրանների տեսարանը այս ճգնաժամի ամենալավ ցուցիչն է։ Ուրեմն այս երևույթի հետ գործ ունենք։ Գագիկ Ծառուկյանի դեմ ռեպրեսիաների շրջանակում 8-ից 10 հազար մարդ գործազուրկ է դարձել եւ օրվա հացի կարոտ է մնացել, էլ չեմ ասում, որ այդ մարդիկ էլի ունեն վարկային պարտավորություններ եւ այլն եւ այլն։ Այս պայմաններում փոխանակ տնտեսության աջակցության եւ սոցիալական աջակցության փաթեթներ կառավարությունը իրականացնի, 5 միլիարդ դրամ կամ 13 միլիոն դոլար պարգևավճար է տալի բյուրոկրատիային։ Ինչի համար։ Շատ պարզ։ Իր սոցիալական միակ հենարանը բյուրոկրատիան է։ Մի կողմից վարձահատույց են լինում նրա համար ինչ որ արվել է ընտրությունների ժամանակ, մյուս կողմից դիմաց թիմ ընտրություններ են։ Էլի բյուրոկրատիային կոնսոլիդացնելու անհրաժեշտություն կա։ Սա քաղաքական կոռուպցիայի դրսևորում է։ Հանկարծ այնպիսի տպավորություն չլինի, որ ես ընդհանրապես պարգևավճարին դեմ եմ։ Պարգևավճարը անհրաժեշտ բան է, բայց դա պիտի կարգավորվի բացառապես օրենքով։ Պետք է միայն կատարողական ցուցանիշներն ու ծառայողական, այսինքն պրոֆեսիոնալիզմը պարգևավճարի հիմք հանդիսանա եւ ոչ թե քաղաքական լոյալությունը իշխանության հանդեպ։ Հիմա այս պարգևավճարները ինքնին շատ անարդար բան են, որովհետեւ միլիոնավոր դրամներ բաժին են հասնում այսպես կոչված վերխուշկին, այն մարդկանց, որ Նիկոլ Փաշինյանի նազիր վեզիրներն են, եւ մի քանի հազար դրամ սենց նետում են բարեխիղճ մասնագետների, որպես ժողովրդական լեզվով ասած թուլափայ։ Ինքը քաղաքական կոռուպցիայի դրսևորում է, սոցիալական անարդարության ցցուն դրսևորումով։ Գիտեք, այս բանի մեջ, այս իրականության մեջ, երբ այս իշխանությունը քաղաքական խայտառակ ռեպրեսիաների է դիմում ընդդիմադիր Հայաստան ունեցող մարդկանց նկատմամբ, մենք տեսնում ենք, որ փողոցներում վխտում է ուղղակի հանցագործությունը, մարդկանց են Հայաստանում, ծեծ, ջարդվիճակ, այսօր կպական իր եղբայրն էլ է արժանացել։ Ինչ տարբերություն, եթե իրավական բեսպրիդել է երկրում, այսինքն չեն գործում իրավապահ մարմինները, կամ իրավապահ մարմինները դարձել են շակալներ, որոնք միայն ֆաս հրամանով հարձակվում են ընդդիմադիրների վրա, իրական հանցագործները հայտնվել են կոմֆորտ զոնայում եւ պետության չգոյության պայմաններում Սիցիլիա են բեմականացնում հանրապետության տարբեր մասերում։ Այդ Մուրացյանի դեպքերը դրանից առաջ Արաբկիրում եղավ, այսօր է դե իրավական բեսպրիդելը պիտի կամաց-կամաց լափի նաև իշխանության ներկայացուցիչներին։ Իհարկե, այստեղ էս պայն ինձ հասու տեղեկատվությամբ ինքը իրան լկտի է պահել, որից հետո ծեծ է կերել, ծեծը ամեն դեպքում արդարացում չունի, միանգամից ասեմ, այսինքն ֆիզիկական, նույնիսկ եթե այդ Կոնջորյանի եղբայրը հայհոյանք է տվել, նրա նկատմամբ ֆիզիկական հաշվեհարդարը դատապարտելի է։ Բայց հայ Կոնջորյանի ծեծված եղբայրը պիտի իմանա, որ սա իր աղբոր եւ իր աղբոր շեֆի ստեղծած բեսպրիդելի հետևանք է։ Երբ որ հարցերը ոչ թե իրավական հարթության վրա են լուծվում, այլ լուծվում են մեկը մեկին քրφեց, մեկը մեկին ծեծեց, որովհետեւ ասում եմ իրավապահ ամբողջ մարմինը քաղաքական հաշվեհարդարի գործիք է դարձել։ Ամեն դեպքում ցանկացած ծեծ, բռնություն, կրակոց դատապարտել են այդտեղ, բայց կրկնում եմ, Հայկ Կոնջորյաններն ու Նիկոլ Փաշինյաններն են այս միջավայրը երկրում ստեղծել։ Հիմա ինձ ուր են զարմանում։ Բա իրանց թվում էր այդ բեսպրիդելը ի վերջո ոչ մեկին էլ չի շրջանցում։ Սկզբում ավելի հասարակական այլ խմբերի է շոշափում, հետո կամաց-կամաց բեսպրիդելը մոտենում է նաև իշխանության դռներին, որովհետև նախ իրանք են ցանել այդ սերմը։ Ինչ ցանել են, են էլ լնձում են։ Բանակում մահը հերթական ինքնասպանության են հասցնում, մինչ սրանք ամեն անկյունում բղավում են, թե տեսեք ինչ խաղաղության ենք հասել, սահմանին կրակոցներ չկան, մահերը բանակի ներսում են։ Սուրեն Պապիկյանի, այսպես ասենք, հա, հայացքի ներքո է, թե աչքերը փակ է, թե ինչ է։ Ակնհայտորեն բանակում ոչ մի ռեֆորմ չկա։ Ակնհայտորեն մի ներքին թշնամի, որի անունը կարող եք դնել ոչ արդյունավետ կառավարում, հա, բանակում, լափում է երիտասարդ կյանքեր։ Այդ բեսպրիդելը, այդ ոչ կանոնադրային հարաբերությունները, այդ ամեն ինչի ինչի հետևանք է։ Իրանց տեղում չեն ոչ պաշտպանության նախարարը, ոչ գլխավոր շտաբի պետը։ Հետո ոնց եք պատկերացնում քրեածին բում լինի երկրում, բանակը որպես հասարակության ամենակենսունակ օրգանիզմ դրանից անմասն մնա։ Երկրում ստեղծված ընդհանուր իրավիճակը իր արտացոլումն է գտնում նաև բանակում։ Ես էլի եմ կրկնում, բանակում որևէ ռեֆորմ չկա, ես տենց էլ չեմ կարող հասկանամ, Սուրեն Պապիկյանն ու մյուսները ինչ են խոսում, այդ ինչ ճամարտակություններ են անում ռեֆորմի մասին։ Հասկանում եք։ Ես ու ամենաողբերգական ինչն է, մի հատ ցավակցական հեռագիր էլ չկա բանակի կողմից, վարչապետի, պաշտպանության նախարարի։ Ավելի մարդակուլ, մարդատյաց իշխանություն Հայաստանում չի եղել։ Նորմալ երկրում նախարարը պետք է հրաժարվի։ Ինչի Ազատի դեպքից հետո Սուրեն Պապիկյանին ոչ միայն պիտի հրաժարականի ենթարկեցնեին, այլ նաև պատասխանատվության ենթարկվեր ինքը նման բանակում տիրող նման բեսպրիդելի եւ ոչ կարգապահական հարաբերությունների համար։ Այսօր պարոն Ծառուկյանը ուղերձ էր հղել, խոսելով տնտեսական այն խնդիրների մասին, ինչի առաջ կանգնեցնելու են հայ ժողովրդին, եւ ըստ էության նաև այսպես է, հա, այո, այն շուկաներից, որտեղից դուրս է գալիս Հայաստանը, շուկան միանգամից լցվում է Ադրբեջանով, այսպես Դե դա ասենք, հա։ հայտնի փաստ է։ Այո, ես կխնդրեմ նաև դիմել էր ըստ էության նաև գործարարներին, որ սա հանգեցնելու է, էլի շղթայական է լինելու, նաև ներողություն խնդրել այն մարդկանցից, ովքեր ոչ իր մեղքով իհարկե այսօր հարկադիր պարապուրդի են մատնված։ Խնդրեմ։ Պարոն Ծառուկյանի մտահոգությունները անշուշտ կիսում եմ եւ լեգիտիմ եմ համարում, մանավանդ տնտեսության վիճակից, նույնիսկ անազատության մեջ, նա այնքան խորը պատկերացումներ ունի տնտեսության վիճակի մասին, որ շատերը չունեն անգամ իշխանության մեջ գտնվելով կամ ազատության մեջ։ Իմիջիայլոց ասաց, հա, մարդը, որը, այսպես ասենք, քարը քարի վրա դնելով ստեղծում է այդ ամեն ինչը, շատ ավելի խորքային է հասկանում, քան կաբինետներում ինչ-որ վերընկած մարդը։ Բայց լուծումները տնտեսական դաշտում չեն այս։ Այս լուծումները տնտեսական դաշտում չեն։ Հայ-ռուսական հարաբերություններում ճգնաժամը ինչից է առաջացել, որովհետև Նիկոլ Փաշինյանը վարում է արկածախնդիր արտաքին քաղաքականություն։ Այսինքն, առանց ռեալիստական հաշվարկի նա երկրի ստրատեգիական կուրսը փոփոխելու քաղաքականություն է վարում, ինչի հետևանքով մեր գործարարները, գյուղատնտեսության եւ մերամշակող տնտեսության ոլորտում զբաղված մեր գործարարները կորցնում են շուկաները։ Սա քաղաքական արկածախնդիր քաղաքականության հետևանք է, ոչ թե տնտեսական պատճառներ ունի։ Նույն պատճառով, երբ որ պարոն Ծառուկյանի 8-ից 10 հետաֆիլացված ձեռնարկությունների 8-ից 10 հազար աշխատողներ պարապուրդի մեջ են, էլի սա տնտեսական պատճառ չունի, մաքուր քաղաքական պատճառ ունի, ռեպրեսիա է դրա անունն էլ։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք սոցիալական այս տխուր համատեքստը չլինի, հա, բաներ կան, որ Հայաստանի իշխանությունից կախված չի։ Հորմուզի նեղուցի փակումը եւ դրա հարուցած տնտեսական հետևանքները, ուկրաինական պատերազմ, Իրան-Ամերիկա առճակատում եւ դրանց տնտեսական հետևանքները, այո, Հայաստանի իշխանությունից կախված չի։ Բայց այդ օբյեկտիվ պրոբլեմների կողքին, երբ որ Հայաստանի իշխանությունը վարում է արտաքին ու ներքին այնպիսի քաղաքականություն, որ տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ հայտնվում են սովի եզրին եւ երկրում սոցիալական բունտի ուրվականն է պտտվում, ստեղ արդեն քաղաքական լուծումներ են պետք։ Համոզված եղեք, իրատես, սոլիդ իշխանություն լինի, շատ արագ մի շարք խնդիրներ, որոնք այս պահին անլուծելի են թվում, որտեվ կուտակվել են նույն արտահանման սահմանափակումների հետ կապված կամ ռեպրեսիաների հետևանքով երկրի ներդրումային միջավայրի խաթարման հետ կապված, արագ լուծելի խնդիրներ են։ Եվ վերջին հարց, Բաքվում շարունակում են խոշտանգվել մեր հայրենակիցները։ Սիրանուշ Սահակյանը վերջերս հայտնում էր, որ ըստ էության մինչև անգամ կոտրվածների մասին կարող է խոսք գնալ, սարսափելի խոշտանգումների են ենթարկվում մեր հայրենակիցները։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ իհարկե վերջերս Դավիթ Մանուկյանի, Դավիթ Իշխանյանի կոչներ մեծ ազդակ է, հասկանալ է ինչ է նշանակում։ Դե առանձնապես մեծ ֆանտազիա ունենալ պետք չի, որպեսզի ակնհայտ լինի, որ այդ մարդիկ հոգեբանական եւ ֆիզիկական սիստեմատիկ խոշտանգումների են ենթարկվում Բաքվի բանտում, արտաքին տեսքին էլ նրանց նայում ես, դեմքների վրա այդ տառապանքը դրոշմված է։ Չէ, մենք նաև տեսել ենք, չէ՞, նկարները Այո։ դատական ժամանակ եւ Բակո Սահակյանի Այո, այո։ Հիմա այստեղ ակնհայտ է նաև այլ ճշմարտություն, որ Հայաստանի իշխանության առաջնահերթությունների մեջ այդ պատանդառված գործիչների վերադարձնելու հարցը չի մտնում։ Տեսեք, չեմ ասում չեն ուզում եւ այլն, ասում եմ օրակարգում չկա նրանց այդ հարցը։ Ինչու՞։ Որտեւ իրենք պատրաստ չեն բարձրացնել հարցեր, որոնք կնեղացնեն Ալիևին։ Ալիևը ասել է այս հարցը մի բարձրացրեք, որտեւ հիմա ինձ հարմար չի լուծել, իրենք չեն բարձրացնում։ Եթե պապիկ տատիկի նկարի համար երեխայի տես պատմություն ա լինում, որտեւ Ալիևը կիմանար, կզայրանար, պարզ չի, որ որտեղ պիտի գերիների հարցը բարձրացվի, միջազգային կառույցներում, ճիշտ է։ Ալիևը ասել է, կբարձրացնեք այդ հարցը, ձեզ կզրկեմ այն կոմֆորտ զոնայից, որի մեջ որի պայմաններում կարող եք պահել ձեր իշխանությունը։ Շատ պարզ է բանաձևը։ Էլի ամոթ է ասելը, բայց նույնիսկ գերիների եւ այդ մարդկանց հարցը, ռազմագերիների հարցը կարող է լուծել միայն քաղաքական, Հայաստանում քաղաքական իրավիճակի փոփոխության հետևանքով։ Այսինքն կոմֆորտ զոնայից կզրկեմ, կխփեն։ Չէ, չէ, իշխանությանը կոմֆորտ զոնայից կզրկի։ Դա ինչպես եք պատկերացնում։ Այսինքն Կոմպրոմատների հրապարակում։ Չէ, երկու հատ կրակոց լինի, Նիկոլ Փաշինյանի իշխանությունից ոչինչ չի մնա։ Ի բանա, չէ, խաղաղության բլեֆի վրա է, չէ, խաղաղության ապրանքն են վաճառում հասարակության վրա, եւ մեր հայրենակիցների մի մասին էլ կարողացել են այդ բլեֆով կերակրել, որ այլևս խաղաղություն է, բարեկեցության դարաշրջան ենք մտնում եւ այլն եւ այլն։ Շատ ամոթ է խոստովանելը, բայց կարծեմ Դավիթ Մանուկյանի ուղերձում էր հենց այդ կտորը, որ իրենք իրենց հետևում չեն զգում Հայաստանի շունչը։ Դավիթ Իշխանյանին էր, կարծեմ, երբ որ մեր դեմքին շպրտում են, որ ձեր Այո։ իշխանությունները դες չէ, միջազգային Դե բոլորի ուղերձներում էլ դա ըստ էության կա ու մենք էլ չենք զգում, անկեղծ ասած, ցավոք սրտի։ Հայաստանի բանտերը եւ Բաքվի բանտերը բազմաթիվ հայրենասերներով են լցված, ցավոք սրտի, սա է օբյեկտիվ իրականությունը, այդ էս իրավիճակը էլի անես չլի այն ոչ էլի անեկդոտի պատմության ինչ խոսում ենք, ես քաղաքական լուծում եմ առաջարկում, բայց իսկապես Հայաստանում կուտակված խնդիրների լուծման միակ բանալին քաղաքական դեղատոմսերն են։ Պարոն Սուրենյանց, այդուհանդերձ, սեպտեմբերին կամ աշնանը ռազմական էսկալացիայի պատերազմի վտանգ կա։ Ոչ, բայց այդտեղ Նիկոլ Փաշինյանի իշխանության կամ խաղաղության պատրանքի դերը շատ փոքր է։ Իրանի շուրջ իրադարձությունները զարգացող Ալիևին դերևս հնարավորություն չեն տալիս պատերազմական գործողություններ սանձազերծել, որտեղ Իրանի զսպող գործոնը շատ մեծ է։ Շնորհակալ։